Միտես, ոնց եմ ցավը ուսիս, երջանկության մասին երգում։ Ոնց եմ ձգվում աղոտ լույսին ու քեզանով մութը երգում։ Բայց դու խաղաղ ինձ մի կարծիր, քամիներ կան իմ մեջ պահված։ Քեզ ոնց գիտես, ինձ իմացիր, որ վերանա ամեն կասկած։ Իսկ ինչն արդեն սեր է հասուն, գրքիր նրան սրտի չափով, դա ջիր հոգուտ միջնամասում, որ չմնաս դատարկ ափով։